3 հեկտար այդ տարածքի, հազարավոր երեխաներ ինչ են անում։ Այդ տարածքի հազարավոր երեխաներ ինչ են անում։ Ասեմ իմանալ, դե մոռացել եք, որ դուք նաև կոմունիզմի տունն եք։ Դուք շինարարություն եք անում, ասեք, այդ հազարավոր երեխաներ ինչ տանեն մեր երեխեքը։ Մինչ այդ Հարգելի հետևորդներ, մենք արդեն գտնվում ենք Նոր Նորք վարչական շրջանի տարածքում, դահլիճում, նիստերի, որտեղ հանրային քննարկում է տեղի ունենում եւ այստեղ ինքնագոհ նստած է Սերժ Կրթուկի ակտիվ մասնակիցներից անձը, վարչական շրջանի ղեկավար Տիգրան Տեր-Մարգարյանը։ Սիրում ըլնի, ամեն կանաչը ձեզ ըլնի։ Չէ, հարցին պատասխանեք, մեր երեխեքը ինչ անում։ Պլյուս է շենքի Շենքի մասին չեմ խոսում։ Ես այս հարցը Նա ոտքը ոտքին գցած, նստած, լսում է, թե ինչպես են բնակիչները ինչ-որ տարածքի հարց քննարկում։ 3-4 տարվա ընթացքում մեր երեխաները որտեղ խաղան, որտեղ դուրս գան, պատիզից մուտքից դուրս են գալիս, մի հատ փոշի, շղթոց, ինչ է։ Նշենք, որ քիչ առաջ բերման ենթարկեցին ծեսկրթուքի մասնակիցներից մի քանիսին, այդ թվում բլոգեր Արթուր Չախոյանին, ով տուժած անձն է։ Այստեղ տեսախցիկների առջև նրան բռնի կերպով տապալեցին գետնին, իսկ թաղապետը առաջիններից մեկն էր, որ հարձակվեց և բռունցքներով հարվածեց նրա դեմքին, բայց թաղապետին դեռ բերման չեն ենթարկել։ Գնացեք, դուք լավ ազգանվեր գործ եք անում, բնական եք անում։